Բարև ձեզ։ Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք դերասան հաղորդավար Սուրեն Արուսլանյանին։ Բարև ձեզ, Սուրեն, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավիրելու համար։ Սուրեն, այս ամբողջ 20 տարվա գործունեությունը անցյալ տարի ամփոփեցիք, կարելի ասել, 2019 թվականը ձեզ համար գործունեության առումով հոբելանական էր։ Որպես, այսպես ասած, ամփոփելու ինչ ունեցաք 20 տարի անց։ Այսօր որտեղ եք քայլում։ 20 տարի առաջ էս ամեն ինչը սկսվեց, սկիզբը եղավ Պատանի հանդիսատեսի թատրոնի փորձասենյակում, երբ որ մենք առաջի կուրսում փորձում էինք ներկայացնել, որ պիտի հանձնենք, երկու սենց երկար պլաշով ծաջաներ մտան, առանց ոչ մի բան ասելու նստեցին անկյունում, նայեցին փորձը, վերջում ասացին՝ տղա ջան, քալյա ձեզ հետ խոսել, և ինձ առաջարկեցին վարել այն ժամանակ մանկական հաղորդում։ Ես առաջին անգամ մտա այդ քառակուսի տուփի մեջ, այն ժամանակ երազանք էր, անհասանելի էր դա, մի խոսքով կատարվեց երազանքս, ես հայտնվեցի այդտեղ, ու հետո, չգիտեմ, կախարդական աշխարհը միանգամից քեզ գրավում է, ու դու հասկանում ես, որ ոնց որ Ալիսան հայտնվում է հրաշքների աշխարհում, հա, դու հայտնվում ես հրաշքների աշխարհում, որտեղ կարող ես անել այն ինչ որ քո ներսում երումը։ Դե բնականաբար անփորձ 18 տարեկան տղա, 17 թե 18 անփորձ, ոչ մի բան չգիտես, սովորում ես, առաջինը արդեն ձեռն հետ դողում են թղթապանակը, բան մի խոսքով, բայց կամաց ամեն ինչ ընկա, որովհետև ինչպես դերասան դառնում են կուլիսներում եւ թատրոնում, այնպես էլ հաղորդավար դառնում են տաղավարում, պրակտիկայի, որովհետև աշխարհում հաղորդավար մասնագիտություն գոյություն չունի, այնպես ոչ մի բուհում պտենց բան չեն դասավանդում, եթե լրագրող չես իհարկե։ Եվ ես նենց քայլ առ քայլ սովորելով, տեսախցիկի կարմիր կետին նայելով կամ տեսախցիկում նայելով կամ, այսինքն այս ամեն ինչը դու սովորում ես։ Սովորում ես տարիների ընթացքում, սովորում ես այն մարդկանցից, ովքեր այդ ընթացքում հայտնվում են քո կողքին, հետո կորում են, հետո մյուսնա հայտնվում են օպերատորներ, հայտնվում են տեխնիկներ, ես սովորեցի բոլորից, ես հիմա էլ եմ սովորում բոլորից, տեխնիկից, նույնիսկ այն մարդուց, ով մտնում է եթերից առաջ, մաքրում է տաղավար ու դուրս է գալ, ես իրանից էլ եմ սովորում, որով այս մասը պիտի մաքուր լինի, այս մասը այսպես, մի խոսքով, այս ամեն ինչը կոլեկտիվ աշխատանք է, ու այդ 20 տարիների ընթացքում դու դառնում ես մի քիչ ավելի իմաստուն, մասնագիտական առումով։ Այսինքն իմաստնություն ձեռք բերեցի 20 տարին, որովհետև արդեն կարող ես աշխատել ֆորս մաժոր տարբերակում, կարող ես աշխատել, չգիտեմ, այնպիսի պայմաններում, իսկ մենք Հայաստանում ունեցել ենք նման տարիներ, երբ որ մենք աշխատել ենք տաղավարում մինուս 10-ի ժամանակ, բայց հերոստատիտողը մտածել է, թե մեր մոտ պլյուս 50 ա, բայց իրականում մենք մինուս 10-ի ժամանակ հանել ենք վերարկուն, եթեր ենք տվել, հետո հակել ենք, նույնիսկ հակառակն էլ եղել, պլյուս 50-ի ժամանակ էլ ջուրը գնում է, բայց դու աշխատում ես, ոչ մի չես կարողանալ, այսինքն դա մի աշխարհ է, որը ապրում ես, ու այդ 20 տարիներս, որ անցել են շատ հիշողություն, յուրաքանչյուր օրը հիշողություն, այնտեղ որ չկա հերոստատեսությունում, որ ես ասեմ, որ այ մոռացել եմ, որ այս TV-ն որ աշխատում է, մոռացել եմ ինչ էի անում։ Չէ, աշխատել եմ համարյա բոլոր TV-ներում, բոլոր, ու ամենտեղ սովորել եմ, միտեղ սովորել եմ ուղիղ եթերում աշխատել, միտեղ սովորել եմ եթեր պատրաստել, միտեղ սովորել եմ եթերից առաջ իմանալ եւ այլն ես ինչ բան, միտեղ սովորել եմ պատվոտկաներ գրել, միտեղ սովորել եմ լրագրություն գնալ ու վերցնել, տեսախցիկի առաջ կանգնել ու հարցազրույցներ վերցնել փողոցում, իսկ սովորել եմ ամենտեղ, ու հիմա էլ եմ սովորում, որտեղ հիմա նոր սերունդը բերում է նոր տեխնոլոգիաներ, նոր ժամանակներ, ինտերնետ եւ այլն, TV ինտերնետի հետ կապված, որը պիտի անես, որտեղ հերոստատեսությունը այն չի, որ օքեյ, եղել ենք, ունեցել ենք դպրոց շատ լավ, բայց պիտի դրա վրա չդոփել առաջ գնալ։ Կարծես թե կինոյի եւ թատրոնի պետական ինստիտուտ ընդունվելիս նման մտադրություն չեք ունեցել։ Մտադրություն հերոստատեսության մեջ, երբ որ դու նայում ես միշտ այդ, հիմա շատ հեշտ է, հիմա բոլորը, իմ 4 տարեկան երեխան նայում է TV-ի ու ասում է, ես ուզում եմ ընդեղ լինեմ, ու ինքը կարա լինի, չէ, ոչ թե իմ երեխան դրա համար կարա լինի, այլ ցանկացածի երեխա կարա հայտնվի TV-ում, հիմա այսօր շատ հասանելի է, բայց առաջ դա անհասանելի էր, ու բնականաբար փոքր ժամանակ կար այդ երազանքը, ես կլինեմ այնտեղ, վաո, ես ինչ աշխարհա, բայց դե չէ, ես գնացել եմ թատրական ինստիտուտ, ընդունվել եք դերասան լինելու, դերասանի ֆակուլտետ, դերասանական ֆակուլտետ, ու իմ ուշքումի քը դա էր, հիմա էլ է դա, ուղղակի սրանք զուգահեռ մասնագիտություններ են, որ մեկը մյուսին, եթե ես դերասան չլինեի, ես հաստատ TV-ում չէի կարող աշխատել, եթե նկատել եք, ժամանցային ծրագրերի համար ավելի շատ մեծամասնությամբ նախընտրում են, որ վարի դերասան, որ ավելի ազատ լինի, ավելի կերպարային լինի տվյալ հաղորդումից բխող կերպարին համապատասխան։
Բայց թատրոնը, կինոն չմնացին մի անկյունում, հա, չստվերվեց։ Չէ, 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 չեն կարող մնալ, դա իմ համար դա իմ կյանքն է, իմ ամեն, իմ, կարելի ասել, հա, ամենօրյա, ամեն վարկյանն է, որովհետև թատրոնը այդ այն ուժն է ու այն սկիզբն է, որը տրվեց ինձ, որ ես սիրահարվեցի հենց թատրոնին, հա, 10 տարեկան, 10 տարեկան սիրահարվեցի թատրոնին ու հասկացա, որ այս սերը հավերժական է։ Ին գնացել եք թատրոն ու այդպես։ Գնացել եմ մետրո թատրոնի ստուդիա։ Ես գիտեի այն ժամանակ, որ երեխաները չեն խաղում բեմում։ Մեծերն են խաղում, դե մենք գնամ մանկական այդպեսի մտածելակերպ ունեի։ Ու մի օր պատահաբար մտնում եմ մետրո թատրոն ներկայացում նայելու եւ տեսնում որ երեխաները են խաղում։ Ես եմ ասում, ես էլ եմ ուզում այնտեղ խաղամ։ Ես մի անգամից ու դուրս գալուց պատի վրա տեսանք, որ գրված է մետրո թատրոնի ստուդիան ընդունելություն է անում երեխան։ Դե բնականաբար արդեն անցել էր ժամանակ, դեռ սեպտեմբերին էր ընդունելությունը, բայց մենք նայել ենք դա նոյեմբերին։ Ես հաջորդ օրը դասից փախնում եմ, գնում եմ մտնում եմ մետրո թատրոնի ստուդիա, փորձասենյակի դուռը բացում եմ, գտնում եմ այդ սենյակը, բացում եմ, տեսնում եմ նստած է Լալա Մնացականյանը, Գառնիկ Սերանյանը եւ Ստեփա Շահինյանը։ Խմբի հետ փորձ են անում, նոր երեխեքի հետ, ասում բարև ձեզ, ես եկել եմ դառնում դերասան։ Ոսենց վստահ ինձանից 11 տարեկան։ Լալան Մնացականյան ասաց, ապրես տղա ջան, որ տենց վստահ ես, դե մի հատ արտասանում, լսեք քեզ, ընդունելությունը բրցելա չկա։ Ես ինձանից ոգևորած արտասանում եմ, բանից ասում են, օքեյ, դու այդքան որ տենց ինքնակամ ես եկել առանց ծնողներից, արի մի ամիս փորձնական։ Եթե լավ եղավ, կլինեմ, կմնաս ու մի ամիսը դարավ 20 տարի արդեն։ Հիմա եթե ձեր որդին նման քայլի դիմի։ Ես կողջունեմ, բայց որդիս, չէ, որդիս ընտրելա ուրիշ ճանապարհ, թվային աշխարհի ճանապարհը, իր համար թվային աշխարհն ավելի հետաքրքիր, ինչպես ժամանակակից, հա, IT մասնագիտությունը, IT ոլորտը, բայց աղջիկս այ 4 տարեկան է եւ ինքը ոնց որ թե այդ ճանապարհին ահա գնում դեպի։ Ծնողներից այսինքն փորձում է վերցնել այդ մասնագիտությունը։ Տղաս չէ, տղաս իրենքը իր աշխարհում մասնագիտ IT թվային աշխարհում։ Սուրեն, ձեր կինը ձեր կուրսից էր, միասին քայլեցիք մի որոշ ճանապարհ, բայց դստեր ծնվելուց հետո կարծես թե նրան չենք տեսնում։ Այո։ Եվ էկրաններում, եւ թատրոնում։ Ինչի տանից մեկը պիտի աշխատի։ Չէ, չէ, ես էլ բան չունեմ, որ չեմ թողում կինս աշխատի, չէ, ինչի, թող ինքն էլ մասնագիտությունը ինքն էլ անցրել ու ինքն էլ հավասար գնում էր այդ ճանապարհ։ Ուղղակի աղջիկս որ ծնվեց, դե բնականաբար երեխան փոքր է ու պիտի ուշադիր լինես։ Խնամքի կարիք մանկա։ Հիմա արդեն մանկապարտեզ, այսինքն հիմա արդեն հնարավոր է, բայց հիմա չգիտեմ, երևի ռեժիսորները այտենց հարմար չեն գտնում կամ կերպար չկա։ Ընդհանրապես հիմա մի քիչ մեր սերիալային դաշտը դարել է մի քիչ այդ կլանային վիճակը կա։ Ցավում եմ, որ այտենց բան եմ ասում, որտեվ դա կար այն ժամանակ ու հետո ինձ թվաց, որ ինչ-որ բան հիմա հնարավոր է փոխվել է, բայց ինչ-որ բան դեռ չի փոխվել։ Այսինքն դա է պատճառը, որ այսօր ձեզ սիրալիներում չենք տեսնում։ Հա, երևի դա է պատճառը, որովհետև ես ինքս այնպեսի մարդ եմ, որ ես եթե ես ուզում եմ, որ ես ուզում եմ, ես գնում եմ ինքս եմ ասում, որ ես ուզում եմ, օքեյ, ես բաց եմ, այդ դաշտի մոտ բաց եկեք, ինձ առաջարկեք ինչ-որ բան, աշխատենք միասին։ Բայց չգիտեմ, վերջին որ նկարահանվել եմ Հրաչ Քեշիշյանի 16 մասանոց ֆիլմն էր, որը գնալու ապրիլին, անատոլական պատմությունը Մարկ Կարենի, դա է եղել։ Դրանից հետո չեմ նկարահանվել սերիալներում, դրանից առաջ էլ որոշ ժամանակ չեմ նկարահանվել, երևի ռեժիսորները դեռ հարմար կերպար ինձ համար չեն գտնում, կամ այդքան տաղանդավոր չեմ մեր տաղանդավոր ռեժիսորների համար, դեռ չգիտեմ։ Դուք այն դերասաններից եք, որ այսպես ասած կազմվածքի շատ ուշադրություն եք դարձնում նույնիսկ սերիալներում, ընդհանրապես ֆիլմերում, որ կազմվածքը տեղը լինի։ Հաստորեն սխալ է անում, որտեղ հիմա մեր հայկական սերիալներում փորով դերասանները մոդա են եւ նախընտրելի։ Այնպես որ, օքեյ։ Բայց մի նկատ առում եմ նաև, որ գուցե սկզբունքորեն շատերը գնում են, հա, դրա որ ամեն ինչը տեղ լինի, քթի առումով այդպես էլ չդիմեցիք նման քայլի վիրահատական որևէ միջավայրության։ Չէ, ես սենց ասեմ, փոքր ժամանակ շատ էի նեղվում ես քթից, մոնոստեմ, բայց դե տենց է, չէ՞, մի տարիք կա, որ դու քեզանից նեղվում ես, դու քեզ չես հավանում հայելու մեջ։ Հետո ինձ շատերին ասացին, որ ես արդեն մի ժամանակ կար, որ մտածում եմ լուրջ գնամ ինչ-որ վիրահատական միջոցներ, ինձ ասում էին, տենց ման չանես, այդ քո շարնն է, չանես, փոքր ժամանակ ասում էին, Մհեր Մկրտչյանն էլ տես, Իրաքիթը, բան, բայց ինձ տենց որ համեմատում էին, այդ տենց աստված տա մի քիչ իրատաղանդի չափ ունենա ես, բայց որ համեմատական էին, ես ինձ ավելի է ոգևորում,
Չէ, չեմ անի հաստատ, որովհետև սա ինձ էսպես գիտեմ։ Եթե ես անեմ, չգիտեմ ինչ տեսք ունի։ Այս տարիքում արդեն ինչ գիտեմ։ Որ ասում են հավանողն արդեն հավանել է։ Չէ, կամ բան, որ քո դեմքի վրա կամ քո ֆիզիկապես, եթե փոխես, կկորցնես ինչ որ բան, հա, որովհետև face-ը, դեմքը հատկապես հաղորդավարի համար ու դերասանի համար, այդ այնա, որով քեզ ճանաչում են, սիրում են։ Հետո սենց բան կա, մասնագիտական մի քիչ տերմինա, կամերան, եթե քեզ չսիրես տեսախցիկը, ուզում ես քիթդ փոխի, ուզում ես մաշկդ փոխի, ուզում ես կրոնդ փոխի, միևնույն է, եթե տեսախցիկը քեզ չսիրեց, քեզ չի սիրելու։ Իսկ ցու ինձ տեսախցիկը սիրում է, ես դա նկատել եմ, այնպես որ Քիտաթովն էլի։ Մի քիչ շնչելու նախանգարում, երևի դա մի քիչ կդզեմ հետո արդեն մեծ, բայց ձևը կմնա, չեմ փոխի հաստատ։ Հասկանալի։ Ասացիք, որ կուլիսներից, այսպես ասած, հեռուստատեսության ձյաձաները ձեզ գողացել են դեպի հեռուստաընկերություն։ Ընթացքում թատրոն աշխատեցիք մի քանի թատրոններում, այսօր խաղացանկային թատրոնում չեք աշխատում։ Խաղացանկային թատրոնում չեմ աշխատում, եմ Արա Երնջակյանի թատրոնում, բայց այնտեղ հրավերով, հա, մի ներկայացման մեջ Ռոմեո Ջուլիետ, Լուսինե Երնջակյան եւ Արշուն Հարությունյան ինձ հրավիրեցին, ինձ համար դա երջանկություն էր, որովհետեւ այդ թատրոնի հանդեպ ուսանողական տարիներից սկսած ունեցել եմ առանձնահատուկ վերաբերում եւ սեր, բայց քանի որ Աստված ինձ այդ տաղանդից երկելու տաղանդից մի քիչ դեռ շռայլ չի գտնվել ինձ իմ հանդեպ, ես այնտեղ գնում եմ տեսնել բոլոր երկող դերասաններ են ու ներկայացումները երկերի հետ կապ ունեն, ես որպես հանդիսատես խելոք 19 տարի նստում եմ բետոնից նստարանին, որտեղ մի հատ բան են տալի, նստում ես, այդ իմ սիրած տեղն էր, այս դիմացը, ու երազում, որ ես մի օր կհայտնվում եմ ՍՊ-ում։ Այնքան խոսեցինք այդ մասին, Արշո հետ Հարությունյան մի անգամ աշխատեցի պրոյեկտում, հանդիպման վայրը 16 մասանոցելի սերիալ էր, ու այդպես ընթացքում խոսում էին, որ Արշ, ես երազում եմ ձեր թատրոնում, պրոստը չեմ կարող ման, ու Արշոն ես որոշեց ինձ նվեր անի, լավ բան անի, ու երբ որ այդ կերպարի վրա եղավ այնպես, որ արդեն իշխանի կերպարը Ռոմեո Ջուլիետում, հա, եղավ այնպես, որ դերասանի փոփոխության պատճառով կերպարն ազատ էր, ինքը եւ Լուսինեն հենց միասին իրենք միանգամից ինձ էին մտածել, որ ես կարամ լինեմ, նաեւ այնուամենայնիվ մի կրակով երկու նապաստակ, այս դեպքում համ երազանքի իրականացում էր, համ կերպարին համապատասխան, ու ես հիմա էլ խաղում եմ այդ ներկայացման մեջ ու շատ շնորհակալ եմ իրենց, որ վստահեցին ինձ։ Բայց խաղացանկային չեմ ուզում, որովհետեւ խաղացանկային թատրոնը այսպես է, սիրում եմ, որ դու քեզ մաքսիմալ տալիս ես իրան, չի սիրում թերի, որովհետեւ բեմը, ինչպես տեսախցիկը, այնպես էլ բեմը ռենտենի ապարատ, հա, բարձանում ես բեմ ու միանգամից երբ եթե կիսատ ես բեմում, դու երևում ես, որ դու կիսատ ես, տենց չի, պտի 100% կես տաս կամ բեմին, կամ տեսախցիկին։ Ես որոշեցի երկուսից էլ չզրկվեմ, բայց ավելի շատ տեսախցիկին։ Սուրեն, այսօր, այսպես ասած, ժամանակ գտնում եք տանը երեխաների դաստիարակության հարցով զբաղվել, թե դա մնում է կնոջ ուսերին։ Մեծամասնությունը կնոջս ուսերին է, բայց չէ, դե հիմա տղաս արդեն 10-13 տարեկան է ու այն տարիքային շրջանն է, որ հայրական այդ ուշադրությունը պետք է։ Աշխատում եմ շատ չխառնվել իր կյանքին, որտեվ ես ինչ հիշում եմ այդ տարիքում ու հիշում եմ, որ ինձ նervայնացնում է, որ ցնողները հանկարծ ինչ-որ բանով խառնվում էին։ Աշխատում եմ կողքից հետևեմ իրեն, եթե զգում եմ, որ ինչ-որ բան այն չի, որ կարա հետագայում վնասի իրեն, խառնվում եմ, եթե չէ, ուրեմն ես հասկանում եմ տղայա առնում այն, ինչ որ ես արել եմ այդ տարիքում, չարություններ անում, հիմա դե հետաքրություններն ուրիշ են բջջային հեռախոս ինտերնետ։ Այնչպես է կարողանում այդ սահմանափակել, այսօր վտանգը շատ է, չէ՞։ Սահմանափակումս նրանով է, որ ուրախանում եմ, որ գոնե ինքը մասնագիտորեն ա վերաբերվում դրան, այլ ոչ թե միայն ժամանցի տարբերակա, ու գնում ա Թումո, նաև հաճախում ա Թումոյի դասերին, ու մեկ-մեկ որ տեսնում, թե ինչերա ինքը սարքում այդ ծրագրավորման դասը, այսինքն կայքեր, բաներ, ու ասում լուրջ սա դու ես սարքել, հա, բրավո, ուրեմն մալաջեց։ Չէ, փորձում եմ հետևեմ, բայց կողքից չեմ ուզում խանգարեմ, նույնիսկ մասնագիտության ընտրության առումով երբեք չեմ ասել, հենց մի հատ էս արել էին, արել էին, փորձի, արի գնանք դառնանք բժիշկ կամ, չէ, ինչ ուզում ա թող դառնա, կարևորը լինի լավ մարդ, ազնիվ լինի ու ազնիվ վերաբերվի իր աշխատանքին։ Ինչ լինեմ, Աստված, որ այս ամեն ինչ իրականանա։
Վերադառնալով կրկին հեռուստատեսության ոլորտ, այսօր շատ են թիրախավորում հեռուստահաղորդավարներին ոչ գրագետ խոսքի համար, ոչ պատշաճ հաղորդումների համար։ Այդ ոլորտի ներկայացուցիչ լինելով ինչ եք կարծում, իսկապես մենք այդ խնդիրն ունենք ոչ գրագետ, նույնը նաև սերիալներում է խոսքի ոչ գրագետ։ Սերիալներում միտեղ հենց ինչ որ մի բան կարելի է, եթե դա կերպարային բխողը, հա, որովհետեւ մեր հայոց լեզու մեր բառապաշար այնպիսին է, որ մենք սլենգ չունենք։ Եթե ռուսերենը ունի սլենգ ու դա իրենց ֆիլմերում կամ թատրոնում ընդունված է ու նորմալ է նայվում, մենք չունենք սլենգ։ Մեր մոտ կամ շատ վուլգարակոպիտ է, փողոցային խոսքա, կամ շատ գրագետ է։ Դե բնականաբար, եթե դու ֆիլմ, սերիալ, ֆիլմն ուրիշ է, բայց սերիալ ուրիշ է, սերիալ ներկայացնում ես կենցաղ իրավիճակ։ Չես կարող շատ գրագետ փողոցային դեմք ներկայացնել, խնդալու կլինի։ Դրա համար հենց ինչ որ միտեղ դա օքեյ, լավ, կարելի է ինչ որ մի ձև անեմ, բայց եթե դու հաղորդավար ես, դու TV-ում ես, դու տեսախցիկի առաջ ես, դու գողանում ես ժողովրդից իր ժամերը, դու իրանք չունես այդ ամեն ինչին վերաբերվել թերի։ Երիտասարդների մոտ գիտեք ոնց է, շատ լավ է, որ հարթակները շատ են ու միանգամից կարող ես հայտնվել, բայց շատ վատ է, որ նաև այդ հարթակները կան, որտեղ համապատրաստից դուրս գալ ու նստել տեսախցիկի առաջ ու վարել, այս դեպքում դու ցույց ես տալիս քո ինտելեկտի չափը։ Առավելևս ուղիղ եթերի ժամանակ չկա տեքստ, դու պիտի խոսաս, դու ստոպ չի պիտի տաս, դու պիտի անընդհատ խոսես, խոսես, բայց դու անկապ բանը չպիտի դուրս տաս։ Պետք է խելացի լինես, պետք է հետաքրքիր լինես, պետք է հասկանաս հետ պային քեզով անայում, պետք է հասկանաս ընդհանրապես դու իրան հետաքրքիր ես, ընդհանրապես քո ասածը հետաքրքիր է ու այդ ամեն ինչը պետք է ճիշտ հայերենով լինի, գեղեցիկ, չեմ ասում շատ ություններով բաներով, որը հիմա մի տեսակ այդքան էլ բան չի, բայց գոնե խոսքը պետք է կիրթ լինի։ Իսկ ես ամեն ինչի համար միանշանակ պետք է կրթվել և պետք է շատ գիրք կարդալ, շատ, շատ, շատ։ Ես իմ ուսանողներին անընդհատ դա եմ ասում, անընդհատ։ Հիմա ունեմ կուրսերի ռադիո դպրոցի համար, ռադիո դպրոցում դասավանդում, երեք պատրաստում ենք ուսանողներ, այդ երրորդ կուրսն է հավաքվել ու անընդհատ իմ ամենակարևոր պահանջը, շատ կարդացեք, շատ։ Հիմա ինչ որ մենք անցնում ենք, օքեյ է, բայց ես միշտ չեմ կարա ձեզ ինչ-որ բանով օգնել, դուք ինքն էլ պիտի օգնեք, իսկ առաջօգնությունը դա շատ կարդալն է, տեղեկացված լինել ու կիրթ խոսք ունենալը։ Կարծես թե հիմա ասում են, որ չեն սիրում, այս սերունդը չի սիրում կարդալ։ Չի սիրում, չէ, չեմ համաձայնվում հիմա, ահա մի հատ պիրուդ եկա, որ չեն սիրում կարդալ, այդ ժամանակ հատվածում ոչ մեկ չեր սիրում կարդալ, գրախանութներում դատարկ էին, բայց հիմա հաշվի առնելով, որ մեր գրախանութներում գրքերը շատ թանկ են, օքեյ, հասկանում եմ թանկ է, որովհետև տպագրություն է կամ ներմուծվում է եւ այլն, եւ այլն, բայց արի ուտես այդ թանկության հետ մեկտեղ շատ են երիտասարդներ, ովքեր գիրք են առնում, այդ ողջունն էլ է։ Ես շատ-շատ ունեմ ընկերներ, ծանոթներ, ուսանողներ, ովքեր ինձ ասում են կտակ կարդամ, ես ինքս չեմ սիրում, էգոիստ եմ գրքի առումով, սիրում եմ, որ իմ գրքերն իմ մոտ լինեն, ու չեմ սիրում ուրիշից գիրք վերցնեմ կարդամ, ես եթե ինչ-որ բան պիտի կարդամ, պիտի իմը լինի այդ գիրքը ու գիրքը, չէ, էլեկտրոնային տարբերակ չեմ սիրում, բայց եթե դենց շատ եմ ուզում տալիս եմ, մենք խնդրում վերադարձրեք իմ բոլոր գրքերը, ես այդ առումով շատ էգոիստ եմ։ Չէ, կարդում են, լավ է, հետաքրքրվում են, ունեմ գործընկերներ, ովքեր շատ երիտասարդ են, բայց այն, որ իրենց կողմից կայց սովորելու, նայելու, այդ սովորելու ունակությունը, այդ լավ է, ես էլ փորձում եմ օգնեմ իրենց, որովհետև ինձ միշտ կարևոր է, ով այն կողքին նստած վարում ինձ հետ այդ ծրագիրը, եթե իր մոտ կա թերություն, ես աշխատում եմ ուղեմ, որովհետև սա կոլեկտիվ աշխատանք է, հա, ու պետք չի, եթե զույգով է հաղորդավարը, հաղորդավարական զույգը, պետք չի փայլել մենակ ու ցույց տալ ես եմ լավը, չէ, այդ սխալ է, մենք ենք լավը, մեր թիմն է լավը, իսկ դա բոլորիս աշխատանքն է, սկսած Սվետավիկից, վերջացած նրանք, ովքեր երևում են կադրում։ Կադրում։ Եթե ամփոփելու լինենք մեր զրույցը այսօր զբաղվածության առումով, առաջիկայում ձեզ որ ֆիլմում կտեսնենք։ Օ, առաջիկայում ունեմ հրավեր։ Որ հաղորդման շրջանակներում։ Հաղորդումները շատ են, փառք Աստծո, որովհետև դե առավոտյան ծրագիրն է, գումարած այդ ամենից ճանապարհորդական ծրագիրն ունեմ հեղինակային, որն անում եմ էլի RP-ի հետ գործընկերուհուս։ Բնականաբար ունենք պայմանավորվածություններ, որոնք պիտի շարունակենք մեր ճանապարհորդությունները, իսկ ֆիլմի առումով հայկական ռեժիսորներին ոնց որ թե փորնա դեռ հետաքրքրի, քիչ կոպիտ անջում կներեք, բայց Պարսկաստանից եկել են ռեժիսորներ, ովքեր ինձ առաջարկել են գլխավոր կերպար խաղալ, ես էլ շատ ոգևորվել եմ, որտեղ սա արդեն իրենց հետ երկրորդ համագործակցությունը սա,
Այնպես որ գեղարվեստական ֆիլմ հայկական եւ իրանական դերասանների մասնակցությամբ շատ լավ աշխատանք ալինելու սցենարն արդեն բավականին հետաքրքիր, մի խոսքով սկսվել է շուտով նկարահանումները, իրենք ուզում են անպայման ներկայացնել Ոսկե Ծիրանին եւ պարսկական մեծ, շատ մեծ փառատոն կա, որն աշխարհին շատ հայտնի է եւ նաեւ այդ փառատոնին ինչ համար է շատ ուրախ եմ, արդյունքում դա է լինելու, դեմ ցածքում ես այն մարդկանցից չեմ, ով նստում են թախտին ու սպասում բախտին կլինեն, որովհետև կան պայմանավորվածություններ նախնական, չեմ ուզում շատ բաներ հիմա նշել, բայց կան նախնական պայմանավորվածություններ եւ առաջարկներ ունեմ, որոնք պիտի աշխատենք, քննարկենք, տեսնենք ոնց արենք, եթե պիտի արվի, ուրեմն պիտի լավ բան արվի, թերի բան չեմ սիրում անել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հրավերի համար։ Հիշեցնեմ, այսօրվա մեր հյուրն էր հաղորդավար դերասան Սուրեն Արուստամյանը։Սիրում ենք այս գարեջուրը։